գալիս, իրանց էությունն է։ Մենք այն մարդիկ, այն ուրիշը պրտեցինք ներս արդեն։ Այն մարդիկ, ովքեր հանդես են գալիս ՀԿՀ-ի գործունեությամբ, ովքեր սպասարկում են թուրքական շահը, իրանց ուղեղի պարունակությունը սրանից էլ ցածր է։ Մենք ցույց ենք տալիս իրանց ուղեղի պարունակությունը։ Ինձ համար շատ վիրավորական է։ Նրանք կարող է այստեղ կոռուպցիայով չեն զբաղվում, կարող է իրանց մանդատները չեն օգտագործում իրանց բիզնեսը զարգացնելու համար, բայց նրանք իրանց մանդատը օգտագործում են թուրքական եւ ադրբեջանական շահը Հայաստանում առաջ տանելու համար։ Դա փաստ է ուղղակի։ Նրանց հայտարարություններով, նրանց ելույթներով, նրանց մեջբերումներով եւ մենք որ ասում ենք նրանց դավաճան, ուղղակի չենք ասում սուր ընդդիմադիր բարեր օգտագործելու համար։ Նրանք իրանց կեցվածքով, իրանց մտածելակերպով, իրանց տեսակով դավաճան են։ Միգուցե դա դիտավորյալ չեն անում, միգուցե, սակայն վստահ եմ, որ Նիկոլ Փաշինյանը ամենագլխավոր դավաճանը անում է ամեն քայլ, որպիսի Հայաստանը տանի դեպի անդունդը։ Այս 2.5 տարիների ընթացքում նրանց բոլոր գործողությունները տանում են դեպի Հայաստանը անդունդը։ Արցախը կործանեցին այդ մարդիկ։ Դուք կարծում եք խմբակցության դիրքորոշումն է հիմա պատճառը։ Եթե այսօր կառավարությունից պաշտոնապես չեն արձագանքում այս պատգամավորների ելույթներին, եթե նրանց ուղակի ամենաքիչ մանդատի չեն զրկում եւ լուրեն, ես որպես քաղաքացի իրավունք ունեմ մտածելու, որ այդ ամենը իրանց դիրքորոշումն է։